Հայաստանի ամենահումորային, ամենասպասված, ամենագլամուրային նախագիծը շարունակում է իր աշխատանքը եւ մենք այս պահին շատ ուրախալի լսում ենք Լուիզային։ Բեմ արտակում շուտով կլինի մի մարդ, ով Լոռու մարզից է, դրա համար հանգիստ կարող ենք ասել ամենայն հայոց ստենդափեր Գոր։ Բարձր դաբարություններով դիմավորում ենք Գորին, գնացի։ Բարի երեք Լոս Անջելես, ոնց է նա դրամատուրգիան հասկանանք ոնց է ճապարտ։ Թույն։ Ես արդեն մի քանի անգամ է գալիս եմ Լոս Անջելես, ուստեղ ունեմ շատ բարեկամներ, ընկերներ, ովքեր ուզում են միշտ իմ համար ինչ-որ լավ բան անեն, ինչ-որ օրիգինալ բան անեն, ուզում են հասկանան քանի տեղ են տանելու, ինչքան փող են ծախսվելու։ Դրա համար դիմավորելուց բարև տալուց հետո տալիս են շատ կարևոր հարց, ասում են՝ երկար ես մնալու։ Դրանից հետո դիմավորողների մեծ մասը ասում է մի բան, որը ես ֆիքսել եմ, հենց իմանում եմ, որ Հայաստանից ես եկել, ասում են հետևյալը. Սոված կլնես, արի գնանք քյաբաբ կեր։ Լուրջ ամեն անգամ լինում է, այս անգամ մի տղա տենց ասեց ախպերս, վերջի անգամ երբ ես եղել Հայաստան, ասեց 10 տարի առաջ։ Ասեցի, իսկ ես արդեն մի քանի անգամ գալիս եմ, տոմսերի գներից տեղակ ես, ասում ահա, ասում եմ, որ գալիս եմ մնում եմ հոթելում, հոթելի գներից տեղակ ես, ասում ահա, ասում ախպերս, քեզ ինչի է թվում, որ հոթելի փող ունեմ, տոմսի փող ունեմ, բայց քյաբաբի փող չունեմ։ Դրանից հետո մի հետաքրքիր բան կա Լոսի հայերի մի մասը, ասում Հայաստանի ուտելիքներից օգնես կլնես, արի գնանք մարդավարի սուշի ուտենք։ Որ ասում սուշի չեմ սիրում, ասում որտեվ իսկական սուշի չես կերել։ Իսկական սուշին Լոսում են ուտում։ Okay, ասեցի գնանք, գնացինք օկտոպուս, գիտեք օկտոպուսը։ Գնացինք օկտոպուս սուշին կերանք, էլի դուրս չեկավ, հաջորդ օրը տեսա ուրիշ ցանոթի, ասեց գնանք մի հատ լավ սուշի ուտենք, ասեցի սուշի չեմ սիրում, ասեց որտեվ իսկական սուշի չես կերել։ Ասեց չէ, Լոսում եմ կերել, ուրեմն երկրորդ փուլին ենք անցնում։ Իսկական սուշին սիրելու համար պետք է սկզբից էփածը ուտես, հետո անցնես շեփածին։ Գնացինք օկտոպուս, կերա էփած սուշին, դուրս չեկավ։ Մի քանի օր անցավ, ստեղ քազին ունեմ, որ ստեղ է ծնվել, մեծացել, քազին, զգացիք ադապտացվել եմ։ Կազինը ասաց, լսի, ստեի թայ սուպերը շատ լավն են, կարողա գնանք ուտենք, ասի գնանք ուտենք։ Գնացինք ուր, օկտոպուս, գնացինք օկտոպուս, կերանք թայ սուպը, մի քանի օր անցավ արդեն կոլեկտիվով, գնացինք էլի օկտոպուս, եկավ մատուցողը, մոտեցավ ինձ, ասեց, որպես loyal customer, ես discount card-ը ձեզ ենք տալու։ Բայց ես միշտ չէի հասկանում, ինչի են հայերը միշտ խոսում ուտելիքից, Լոսում ավելի շատ են խոսում ուտելիքից, բայց այս անգամ հասկացա, որտեվ ստեղ մարիխուանան լեգալ է, կիշկա է բացել բոլորին։ Բայց արտարության համար ասեմ, երբ որ Ամերիկայից են Հայաստան գալիս, մենք գիտենք, որ մարդը Ամերիկայից է եկել, հոսովա շիլնի, դա համար ինչ ենք ասում, գնանք մի տե կոֆե խմենք, ու տենց օրը 15 անգամ, ու պրիտոմ, այդ կոֆեի փողն էլ եք դուք փագում, արանքում մի ձև գնում եք, բարում փագում եք։ Արդարության համար ասեմ, որ Հայաստանում Լոսից եկած հայերին ուրիշ ձև են նայում, իրանք մտածում են, որ շատ փող ունեն։ Երբ որ Լոսից հայը գալիս է Հայաստան, հայաստանցու աչքերը դառնում է Թոմ ենդ Ջերրի նման դոլարի նշան։ Իսկ երբ որ դրսի հայը հայտնում է վերնիսաժում, վերնիսաժի աշխատողի աչքերը դառնում է բրիլիանտ։ Որտեղ ինքը հասկանում է, որ բռնել է այն մարդուն, ում վրա Սարյանի նկարով թիշերտը ավելի թանկով կարա ծախի, քան հենց օրիգինալ Սարյանի նկարն է։ Ու մյուս կողմից էլ օքեա, որ մենք մտածում ենք դուք հարուստ եք, որտեղ սա գործ կա, աշխատում եք, բայց Լոսի հայերի մի մասը, դուք էլ կունենաք այդպես ծանոթներ, հրավեր ոչ մի բան չեն անում, ոչ մի բան, սա որը պարապես, տեղ, այնտեղ բայց լիքը փող ունեն։ Չես հասկանում, ո՞նց է այդ փողը աշխատում, որ հարցնում ես ինքը պատասխանում, էլի չես հասկանում։ Դու ֆիքսում ես մի քանի բառ։ Social security, medical insurance, score, insurance, history, background-ը։ Որպես 5 բառ գիտի միլիոնատերը, բա որ անգլերեն իմանար ինչի էր ասում։ Հայաստանցիների համար էս ամեն ինչը զարմանալու է, բայց երբ որ Լոսից դու գալիս ես Հայաստան, ձեզ համար ավելի զարմանալու բաներ կան։ Այն քազինս, որ ասում են, որ ստեղ է ծնվել, մեծացել, առաջին անգամ հասուն տարիքում եկավ Հայաստան ու զարմացավ շատ բաների վրա։ Զարմացավ, որ այգում կարա լինի դատարկ նստարան, բայց մի քիչ ենկոմ 9 հոգի պպզած լինեն։
Զարմացա, որ Արմանի ջինսը ինքը ստեղից առել է $700, բայց Բանգլադեշի շուկայում 7000 դրամով թափած է։ Զարմացա, որ Երևանում ամեն ժամանակ կաֆեները լիքն են, բայց մարդկանց ժեբերը փող չկա։ Եվ իհարկե զարմացա, որ Երևանում սվետաֆորը ունի 3 գույն, բայց մեկ նշանակություն՝ քշել։ Քշել բոլորի վրա։ Մի ուրիշ բան էլ կա, երբ որ դու մնում ես լոսում, օրինակ մի ամիս մնում ես լոսում, հետ գնալուց սամելոտի մեջ ֆլեշբեքով սաղ կադրերը նայում ես, մտածում ես, կարոտում ես արդեն ու հասկանում ես, որ դու մի ամիս մնացել ես Լոս Անջելեսում ու ոչ մի ամերիկական բան չես արել։ Դու կերել ես մեքսիկական բուրիտո, իտալական պիցա, ծխել ես արաբական հուկա, գնացել ես չինական մասաժի, ծանոթացել ես ռուս աղջկա հետ, ֆրֆրացել ես գերմանական ավտոներով ու այդ ամեն ինչը հայ ընկերներիդ հետ։ Միակ ամերիկական բանը, որ դու անում ես Ամերիկայում, այդ կլորացած $100-նոցն է։ Չէ։ Ես տես բաներ չեմ անում։ Ես տես բաներ չեմ անում, որտեղ բոլորս էլ տեսնում ենք այդ ամեն ինչը Հոլիվուդյան աստղերին ուրա հասցնում, Գրեմի, Օսկար, Ձեռի շու։ Ես դες բաներ չեմ անում, մանավանդ որ Հայաստանում այդ ամեն ինչը հասանելի չի, որովհետև եթե դու ստեղ հանգիստ կարաս $100-նոցը կլորացնես, Հայաստանում 47800 դրամը չես կարա կլորացնես։ Կոպեկներն են խանգարում հաստա, բա հարմար չի։ Իմ համար ստեղ Ամերիկայում էլի անհասկանալի բաներ կան, արտահայտություններ կան, որ ես չեմ հասկանում, այն որ ասում են, ախպեր, լոսում հայեր կան, որ որ թվին եկել է, թվի վրա էլ մնացել են։ 34 թվին եկել են, այդ թվի վրա էլ մնացել են։ Ունեք դեն ծանոթներ դուք, ունեք։ Այսինքն կա մարդ լոսում, ում համար Լիլիթ Կարապետյանը դեռ թեմայի մեջ է, Շպրոտը դեռ քույնցի տավ։ Եթե դες մարդիկ ունեք, ովքեր Վանոից են փախե, ասեք Վանո շուտվանից փախելա, թող հետ գա։ Մյուս արտահայտությունը, որ ես չեմ հասկանում, այն որ ասում են, ինչ լինում է Վեգասում, մնում է Վեգասում։ Չէի հասկանում, միչեվ որ 5 օր առաջ եղա Վեգաս, ունե $2000 մնաց Վեգասում։ Էլի արտահայտություն կա, որ չեմ հասկանում, այն որ ասում են, ախպեր, լոսում քեզ անգլերենը պետք չի, մի 5 բառ իմանաս հերիքա։ Hi, yes, no, excuse me, thank you. Okay. Եկեք պատկերացնենք, Մարտունուց հորըղբերս եկել է Էլեքսայի, չէ՞, սադախ լույսունկով, սուջուխները մեջը շարած, չեչիլ պանիրները կողքը, սամալոտի մեջից ադնարազվի պեսոկները վերցրել դրելա մեջը, հետ տալու պակետը չգիտի ինչի համար, բայց խցկել է սունկի մեջ, ժուրնալներն է սաղ թերթե ու դրել է սունկի մեջ, եկել իջել է Էլեքս, դյութի ֆրի սաղ դուխիները ցանել է վրեն, մի քիչ էլ սունկի վրա է ցանել, որտեղ մեջը հորած պանիր կա հոտա գալիս, նենց հոտա գալիս սունկից, որ դրագման եկող շունը փախնում է։ Գիտի այդ 5 բառը ու եկել իջել է Էլեքս, պասպորտ կոնտրոլի աշխատողը ասում է, «Hi, hi, hi, sir, have you any drugs with you? Yes. Sir, are you kidding me? No. Sir, then we have to arrest you. Excuse me? Sir, I said we have to arrest you. Ah, thank you. Thank you. Ես կարևոր է, ինչ 5 բառ գիտես անգլերեն, որտեվ 5 բառ կա, որ կարա դարձնի միլիոնատեր, 5 բառ կա, որ կարա տանի ջեյլ։ Եվ էլի բան կա, որ Լոս Անջելեսում ես չեմ հասկանում, երևի թե դուք էլ կունենաք այդ ցանոթներ, մի 8 տարի առաջ որ եկել է այստեղ առաջի անգամ, հարուստ ցանոթներիցս մեկը հրավիրել էր իր տուն, ինչ-որ բարբիքյու պարտի էր կազմակերպել, իր տունը Մալիբուի ժայռի վրա էր, գիտեք որ հարուստներից էր, որ ամեն ինչ ունի, իր բախտը բերել է, սիրուն երեխեք ունի, որ գիտեք որ հարուստներից է, որ երեխեքը սպիտակ մաշկով են ասես երակները երևում է, այդպես խնամված, որ բախտը բերել է, կնիկն էլ է սիրում, ամեն ինչ ունի, այդ Մալիբուի ժայռի վրա ասես կանգնած առողջ կարմիր դեմքով, Չիվաս Ռեգալը ձերը, նու իմ համար է Չիվաս Ռեգալ, որտեվ իմ միացած ամենալավ վիսկին Չիվաս Ռեգալն է, ձերը ես իմ ինչ է։ Ստեր ռոլեկ ժամացույցա, որ Հայաստանի ժամնացույց տալ ինքը հայրն ասերա, ես մյուս թևին այս լինքնա վեցա ժամացույց տալ, ոնցար հյուրանոցի ռիսեպշնը լնի,
Ես ես կանգնած իր iPhone 18-ով, ծույց է տալիս իր յախտայի նկարները, ես կանգնած ասում է, Ամերիկան ապրելու տեղ չի։ Հայաստանից լավ տեղ չկա։ Որոս մեզ ասաս Հայաստանից լավ տեղ չկա, թե Հայաստանում քո յախտայի համար տեղ չկա։ Բայց ամենաշատը ինչի համար եմ սիրում Լոսը, որտեվ Լոսը շատ ռոմանտիկ քաղաք է, շատ։ Ես առաջ անգամ որ եկել այստեղ ընկերուհի ունեի, էշես չամուսնացա։ Ընկերուհի ունեի ու հասկացա, որ Լոսը ռոմանտիկ քաղաք է, իսկական կինոների ռոմանտիկ է, որտեվ Լոսից կարաս քշես մի ժամ, հասնես օվկիանոսի ապ, վայելես սանսեթը։ Իսկ Երևանում, երբ որ դու քշում ես մի ժամ, դու հասնում ես գյուղ Ակորի։ Հայրեն եք արտացեք, ես իրական նկարա։ Տրաֆարետի վրա մնացած անունը բնութագրում է Հայաստանում ռոմանտիկան։ Այնպես որ եթե դու լոսում կարաս քշես մի ժամ ու ունենաս sex on the beach, Հայաստանում դու կարաս քշես մի ժամ հասնես Սևան ու ունենաս sex on the beach։ Բայց ինչքան էլ խոսենք Հայաստանի բացասական կողմերից, եկեք ծափարությունով փաստենք, որ Հայաստանից լավ տեղ չկա։ Հայաստանից լավ տեղ չկա։ Մանավանդ որ հիմա իրավիճակը փոխվել, մեզ ոչ ժողովուրդ ջան, մի քիչ փող ուղարկեք։ Իրավիճակը փոխվել է, փող արդեն մեզ է հասնում։ Մերսի շատ, մերսի որ շատ ջերմ եք, գոր հատուկ ձեզ համար։ Եվս մեկ անգամ ծափարենք Գորին։ Բարձր ծափարենք Գորին, շնորհակալություն, շատ։ Արտերկրում հաղորդման այս թողարկումն ամբողջությամբ դիտեք Shant Digital TV հավելվածով տեսադրանի հնարավորությամբ։ Իսկ Հայաստանում MTS TV հավելվածով Viva MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև փետրվարի 29-ներառյալ առանց ֆաթեթի մեգաբայթ հեռասպառելու և հավելյալ վճարի։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի 2 հավելվածների դեպքում էլ կարող եք օգտվել քեչափ հնարավորությունից։